Բարև ձեզ, Factor TV հյուրը նոր դարաշրջան կուսակցության նախագահ Հարություն Հարությունյանն է, բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալություն Factor TV գալու համար։ Պարոն Հարությունյան, ձեր ուժը մեկն է այն ուժերից, որը ստեղծել է Ուժեղ Հայաստան դաշինքը, այսինքն այս դաշինքի ղեկավարներից մեկն եք, սակայն ինձ հետաքրքրեց, թե ինչու է 28-րդ տեղում եւ ոչ թե ասենք 4-րդ, 3-րդ, 5-րդ կամ 7-րդ, ավելի հավանական եւ ավելի անցողիկ տեղում, չէ՞ որ դուք այսպես դաշինքի հիմնադիր կուսակցության ղեկավարներից մեկն եք, նախ ձեր տեղը հասկանանք, ինչու անցնենք մյուս հարցեր։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար, որը սիրով ընդունել եմ։ 28-րդ տեղում եմ, որովհետև ես ինքս ինձ համարում եմ առավել շատ դեռ իրավաբան, փաստաբան, քան քաղաքական գործիչ։ Եվ երբ որ տեղերի հետ կապված քննարկումներ են լինում, հենց իմ խնդրանքով էր, որ ես չլինեմ առաջին դիրքերում, քանի որ, ինչպես նշեցի, ես իմ կյանքի գրեթե կեսը գիտակցական տարիքը ամբողջությամբ անցկացրել եմ մասնագիտական տիրույթում, այն է փաստաբանության մեջ, հետևաբար իմ համար այդ անցումը փաստաբանությունից միաժամանակ նաև քաղաքականություն մի փոքր դեռ շարունակում է խորտ մնալ։ Բայց որ վերևում լինեք, անցնելու այսպես հնարավորություն կմեծանար խորհրդան նկատի ունեմ անցնելու։ Ճիշտ ասած, ես չունեք այդ մտահոգություն, որ դուրս մնաք խորհրդանից։ Չէ, մտահոգություն անկեղծ ասած չունեմ, կարծում եմ անցողիկ տեղերը շատ ավելին են լինելու, քան իմ տեղն է, 28-րդ տեղը, ուղղակի դեռ ինձ շատ չեմ պատկերացնում հատկապես խորհրդարանական գործունեության մեջ, առավել պատկերացնում եմ ակտիվ պետականակերտման գործունեության մեջ, բայց ոչ այդքան եւ հատկապես ազգային ժողովում падգամավորի կարգավիճակով։ Ձեզ օրենսդիր եք պատկերացնում, թե գործնական գործադիրի այսպես կառույցում։ Անկեղծ ասած, ինձ առավել շատ պատկերացնում եմ այն ոլորտում, որը առավել փոխկապակցված եւ կապակցված է իրավական եւ դատական համակարգի հետ։ Հասկացա, շատ լավ։ Որն է այն գաղափարախոսությունը, որի շուրջ դուք համախմբվել եք Ուժեղ Հայաստան դաշինքի կազմում։ Ձեր քննադատներն ասում են չկա այդպիսի գաղափարախոսություն, կա գումար միլիարդատեր Սամվել Կարապետյան, ում փողերը ձեզ եւ մյուս գործիչներին տարել են այս ուժ։ Որն է ձեր մոտիվացիան, պարոն Հարությունյան։ Անձնապես իմ եւ իմ ընկերների մոտիվացիան մեկ գեր հարցում է կայանում, այն է օրվա իշխանությունների հեռացումը, որովհետև մենք առանձին ինքնուրույն կուսակցություն ենք, առանձին ուժ ենք, եթե հասցրած լինեք ուսումնասիրել կոնկրետ մեր կուսակցությամբ առաջադրված падգամավորների թեկնածուների ցուցակը, վստահաբար կտեսնեք, որ այնտեղ առավելապես ունենք իրավական համայնքում բավականին կայացած գրասենյակներ ունեցող փաստաբաններ եւ իրավաբաններ։ Իհարկե ունենք նաեւ այլ մասնագետներ ներգրաված, մաթեմատիկոս, քաղաքագետ, չգիտեմ, տեղեկատվական ոլորտի ծառայություն մատուցող դաշինքի ցուցակը նկատի։ Չէ, առանձին մեր կուսակցության։ Այո, մեզ այս ամենի շուրջ թիվ 1 որպես օրակարգ միավորել է օրվա իշխանության հեռացման հրամայականը։ Դուք ասացիք օրակարգ, ես նկատի ունեմ գաղափարախոսություն, այսինքն քաղաքագիտական ինչ գաղափարախոսություն։ Մեր գաղափարախոսությունը հետևյալն է, ընդ որում եթե ուսումնասիրած լինեք նաև մեր կուսակցության ծրագիրը, մենք ունենք շատ ընդհանրություններ, մասնավորապես եկեղեցու ազգային արժեքների պաշտպանություն, ամուր արդարադատություն իրականացնող մարմինների կերտում։ Ընդհանրություն Սամվել Կարապետյանի ուժը, ճիշտ հասկացա։ Դա նկատի ունեմ։ Այո, մեր եւ Ուժեղ Հայաստան կուսակցության ծրագրային դրույթները հիմնականում համընկնում են եւ որքան ես հասցրել եմ ուսումնասիրեմ, առավելապես համընկնում է հենց Ուժեղ Հայաստան կուսակցության հետ եւ դրանով է պայմանավորված այդ ուժի հետ։ Դաշին կազմելը։ Փողի հետ կապված բացարձակ որևէ խնդիր, որևէ, չգիտեմ, զուգահեռներ տանել Սամվել Կարապետյանի անվան եւ դրանով պայմանավորված օրինակ մեր ուժի կամ իմ ճանաչած այլ անձանց, ովքեր ներգրաված են այս process-ի հետ, բացարձակ տեղին չէ։ Փողը չի ձեր մոտիվացիան։ Միանշանակ ոչ, որովհետեւ մենք եւ կոնկրետ մեր կուսակցության ակտիվը որևէ կերպ փողի խնդիր որպես այդպեսի չունի, փառք Աստծո, ամեն մեկն իր քրտինքով աշխատում է։ Նաև շատ կարևոր էր մեր համար դաշինքի ձևավորման տեսանկյունից, որ մենք ավելի շատ տենց նման ենք տեխնոկրատ իրավիճակի, երբ ներգրաված են անդամներ, ովքեր իրենց ոլորտի մասնագետներն են, ու նաև մեկ դրական բան էլ ոչ մեր, ոչ Ուժեղ Հայաստան կուսակցության թվում, որպես այդպեսին չկան անձինք, ովքեր նախկինում
այսօրվա իրավիճակի համար որևէ մեղավորություն ունեն։ Դուք դա պիտի չասեիք, պարոն Հարությունյան, որովհետև Սամվել Կարապետյանի եղբայրը Կարեն Կարապետյանը Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավարն է եղել, հանրապետական խմբակցության երկարամյա ղեկավարը, եւ երբ որ ես էլ ԿՊԱ-ականներին այստեղ հարցում եմ, ասում եմ, բայց չէ՞ որ այս ուժը դեռ Հայաստանի ղեկավարման հարցում իրեն չի փորձարկել, մի քիչ բարդ է ասել նրանք նախկիններ են եւ այլն, պարոն Կարեն Կարապետյանի գործոնն են միշտ վերում, որ ասում են այդ համակարգի մաս են եղել, ոնց կարող են նախկինների հետ կապ չունենալ, եթե Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար կամ հանրապետական խմբակցության ղեկավար։ Այ հարցը վերը հասցեագրում եմ ձեզ։ Այ որ խնդրեմ կասեք Կարեն Կարապետյանը ընտրական ցուցակում որպես պատգամավորի տեխնացու կա թե ոչ։ Հիմա ոչ, բայց Սամվել Կարապետյանի հետ կապը անժխտելի է։ Իսկ Սամվել Կարապետյանը ցուցակի մեջ որպես տեխնացու կա թե ոչ։ Իսկ Սամվել Կարապետյանը կապ ունի ուժեղ Հայաստան կուսակցության։ Միանշանակ ուժեղ Հայաստան կուսակցության նախագահ։ Կապը հայտնաբերեցի։ Չէ, տեսեք։ Իրավական, այսպես եկեք հստակ տարանջատում անենք, էլի։ Օրինակ նույն քաղաքացիական պայմանագիր կուսակցության մեջ, որքան ես գիտեմ, նույն Վահագն Ալեքսանյանը նախկին Բարգավաճ Հայաստանի անդամ է։ Ճիշտն ասած, ես կարող եմ միայն իր այլ անձինք եւս կան, օրինակ նույն Հայկ Կոնջորյանը, ով որ եթե չեմ սխալվում, Էդմոն Մարուկյանը հենց Դաշինքիով է ընտրվել սկզբնապես պատգամավոր։ Եկեք չմոռանանք, մեր պետությունը շատ փոքր է եւ ինքնըստինքյան բոլորս իրար հետ փոխկապակցված ենք։ Արունակ եթե մի փոքր փորձենք խորանալ իմ ու ձեր արմատների հարազատների մեջ, միգուցե մենք էլ ենք փոխկապակցված ու չի կարելի, եթե որևէ անձ, որևէ իրավիճակում, որևէ պաշտոն զբաղեցրել է, դա տարածել իր ողջ գերդաստանի վրա։ Դե ասում են, տեսեք, ասում են չի կարող ձեր ուժը ասել, որ մենք նախկինների հետ կապ չունենք, որովհետև Կարեն Կարապետյանը Սերժ Սարգսյանի ադմինիստրացիան բավական բարձր պաշտոններ է զբաղեցրել, իդեպ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է հանրապետական կուսակցության մոդեռնիզացված տարբերակն է ձեր ուժը, հա։ Ես էլ հակառակն ասեմ, քաղաքացիական պայմանագրում ավելի շատ նախկին անդամներ կան, ովքեր եղել են նույն ձեր ասած հանրապետական կուսակցության, Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամներ, քան այսօր ուժեղ Հայաստան կուսակցության մեջ։ Եթե այդ տրամաբանությամբ գնանք, այդ հանրային ընկալումով գրանք, իրենք ավելի շատ։ Վարդևանյանին են ասում, Պարոն Վարդևանյանը եկեք չմոռանանք նախ փաստաբան էր, նաև փաստաբան է, ով լինելով ազգային ժողովի падգամավոր վայր դրեց իր մանդատը, ըստ էության հեռանալով քաղաքական գործչի իր կերպարից։ Այո, պարոն Վարդևանյանը եւ այն ժամանակ է падգամավոր է եղել եւ այսօր գլխավորող եռյակի մեջ է ցուցակը։ Սա փոխկապակցվածություն ցույց չի տալիս նախկին իշխանություններին։ Տեսեք, դուք նոր ասում եք հանրապետական կուսակցության մոդեռնիզացված։ Պարոն Վարդևանյան։ Ես ճիշտ ասած ճանաչելով գրեթե բոլորին ցուցակի մեջ, միանշանակ պնդում եմ, որ իրենցից ոչ մեկ ըստ էության որևէ փոխկապակցվածություն, որը ամեն դեպքում ես ընկալել եմ, չունի։ Իսկ որ հանրապետականները ձեր հանրահավաքին են մասնակցում, ես լսել եմ ձեր ելույթը, եւ հանրապետականները ձեր հանրահավաքին են մասնակցում։ Սա արդյոք աջակցություն չէր ՀՀԿ-ի կողմից ձեզ, եւ արդյոք դա վնասարար չէ ձեր ուժի համար։ Ըստ էության հանրահավաքը ազատ է, ով ուզենա կարող է գալ մասնակցել։ Նույն տրամաբանությամբ կարող քաղաքացիական պայմանագիրն էլ գալ մասնակցել։ Ոմանց համար հետաքրքիր լինի մարդկանց թիվը մոտավոր որքան է, ոմանց համար հետաքրքիր լինի ով ինչ ելույթ է հայտնում։ Ես կարծում եմ, որևէ անձի մասնակցություն հանրահավաքին, եթե դա կազմակերպչական բնույթի չի զուտ, այլ որպես մասնակից գալիս է իր բողոքի ձայնը բարձրացնելու, դա պետք է նորմալ ընկալվի եւ դրանով որևէ հեղինակության կորուստ չի կարող։ ՀԿ-ականներ մասնակցություն չի բերել ձեզ հեղինակության կորուստ, դա միանշանակ ոչ։ Իրենք իրենց իրավունքից են օգտվել սահմանադրական ընդ որում գալիս են բողոքի մասնակցություն ունենան բողոքի ցույցին։ Շատ լավ, տեսեք, պարոն Հարությունյան, ձերբակալվել է Արթուր Ավանեսյանը, հայտնի կանդազը հակակոռուպցիոն կոմիտեից են հայտնում ընտրակաշառք տալ ստանալու մեղադրանք։ Մեկ այլ գործով ուժեղ Հայաստանի հավաքին մասնակցելու համար 10,000 դրամ խոստանան գործով 4 անձի նկատմամբ հետապնդում է հարուցվել ըստ իրավապահների մեծամորում բացահայտվել է սխեմա, որտեղ մեր ձևով ՀԿ-ի միջոցով ընտրողները նյութապես շագրգռել են ուժեղ Հայաստանի օգտին քվեարկել ընտրակաշառքները ըստ իրավապահների քողարկել են
աշխատավարձերի ձևով 5 ձերբակալված։ Արտաշատում էլի նույն պատմությունը ընտրակաշառք բաժանելու կասկածանքով 14 անձ է ձերբակալվել։ Գոհար Ղումաշյանի եւ Վերջինե Ստեփանյանի մեղադրում են էլի նախընտրական շրջանում բարեգործության արգելքը խախտելու մեջ։ Սա արդյոք չի նշանակում, որ ձեր դաշինքը փողը դիտարկում է որպես քվե ստանալու միջոց։ Այ ինչի մասին են այս գործերը։ Եկեք ես ձեզ հակառակ մոտեցումը ցուցաբերեմ։ Արդյոք օրինակ նախընտրական փուլում պարգևավճարներ բաժանելը, լայն մասշտաբի ասֆալտաշինարարությամբ զբաղվելը, կրկին խոսակցություն կա, որ պետական աշխատողներին ցանկանում են պարգևավճար տալ։ Բնականաբար ես վատ չեմ նայում երբևէ պարգևավճար տալուն կամ ասֆալտաշինությանը, ասֆալտ շինարարություն անելուն։ Բայց արդյոք նախընտրական փուլում դա ընտրակաշառք չի կարող գնահատել։ Պարոն Հարությունյան, կներեք, եկեք դուք պատասխանեք ձեր մասին, հա, այս գործերը ինչի մասին են, հետո ինչքան ուզում եք քլնգեք։ Ես հենց գալիս եմ մեր մասին դրանով, որ տեսեք ինչ մասշտաբի չակերտավոր ըստ իմ պատկերացման բարեգործության արգելք են հաղթարում պետական ռեսուրս վատնելով, այնինչ կոնկրետ ձեր վկայակոչած դեպքերում, որքանով ես նաև որպես փաստաբան տիրապետում եմ որոշակի մանրամասնությունների, ես վստահ եմ, որ այդտեղ ընտրակաշառքի մասին խոսք չկա։ Ասեմ ավելին, ցանկացած անձ եւ հատկապես ես որպես իրավաբան եւ փաստաբան հարգում եմ յուրաքանչյուր անձի անմեղության կանխավարկածը, բայց ինքս որպես եւ կուսակցության նախագահ եւ որպես փաստաբան բնականաբար դատապարտում եմ ցանկացած կողմից եւ ընտրակաշառք տալու եւ ընտրակաշառք բաժանելու արարքները։ Իմ համար այստեղ էական անձը չէ, այլ գործողությունները։ Կներեք, եթե դատարանը այս անձանց մեղավոր ճանաչի, ես ուզում եմ նշել, անձը մեղավոր է ճանաչվում միայն դատարանի որոշմամբ։ Օրինական ուժի մեջ մտած դատական ակտով։ Այո, դուք դուրս կգաք այս դաշինքից որպես բողոքի նշան, եթե դուք համոզում եք, որ իրոք ընտրակաշառք է բաժանվել, դուք մանդատ կկիսեք այդպիսի ուժի հետ։ Ես մեղադրանք չեմ հնչեցնում, ասում եմ եթե։ Եթե նույնիսկ ձեր ասած օրվան հասնենք, չնայած ես վստահ եմ, որ այդպիսի իրավիճակ չկա, որովհետև ինչպես նշեցի, որոշակի մանրամասների եմ տիրապետում, լինելով նաև ակտիվորեն ներգրավված փաստաբան, ես այդ որոշումը կայացնելուց առաջ բնականաբար մեր թմակիցների հետ կքննարկեմ եւ եթե մեր որոշումը կլինի մանդատ վայր դնել, բնականաբար մանդատը վայր կդնենք։ Եթե հաստատվի ընտրակաշառքի փաստը։ Եվ իմ թիմակիցները գտնեն, որ այս պայմաններում անհրաժեշտ է մանդատը վայր դնել, որտեղ մենք ըստ էության խմբային որոշմամբ ենք առաջնորդվել ընտրական process-ի մեջ մտնելով եւ խմբային որոշմամբ էլ իմ կուսակցության խմբի մասին է խոսքը, կորոշենք մեր հետագա քայլերը։ Մենք ունենք, ձեզ միանշանակ վստահեցնում եմ, լիարժեք անկախություն եւ ինքնուրույնություն։ Օրինակ, եթե այս հաղորդումից հետո իմ թիմակիցներն ասեն, որ պետքա օրինակ առաջ չգնալ, մենք առաջ չենք գնա։ Դա ձեզ ես վստահեցնում եմ։ Կուսակցության անդամներն են։ Այո։ Պարոն Հարությունյան, որպեսզի ճշգրիտ լինի, ես չեմ սիրում կոնտեքստից հանել մարդու խոսքը կամ վերագրել բաներ, որ նա նկատի չի ունեցել։ Եթե դատարանը, այսպես ասենք, հաստատի, որ իրապես ուժեղ Հայաստան կուսակցության անդամներ կաշառք են բաժանել, չգիտեմ, ապացուցվում է վերջնական դատական ակտ, ստադիաներով գնում է եւ ապացուցվում է, դուք մանդատը վայր կդնեք որպես падգամավոր, որպես բողոքի նշան, ճիշտ հասկացա։ Հստակ կրկին անգամ պատասխանեմ։ Եթե դատական ակտով օրինական ուժ կստանա մեղադրական դատավճիռ այն, որ կաշառք է բաժանվել կամ խոստացվել, որը իրագործվել է հենց կուսակցության ղեկավարներից որևէ մեկի դրդմամբ, այդ ժամանակ ես իմ կուսակիցների հետ կքննարկեմ ստեղծված իրավիճակը, բայց ինքս իմ մեջ կունենամ համոզմունք, որ միգուցե առավել հավանական է մանդատը վայր դնելու մասին որոշում կայացնելը, քան ոչ։ Այսինքն ավելի հավանական է մանդատը վայր դնեք, եթե հաստատվի օրինական վճռով։ Եվ եթե իմ թմի կուսակից ընկերներս նույնպես իմ հետ կիսեն այդ կարծիքը, որ եթե կուսակցության ղեկավարի դրդմամբ այլ շարժառիթով իր ենթակա աշխատակցի կողմից կաշառք է բաժանվել, կարծում եմ այո։ Մանդատը վայր կդնեք։ Այո։ Շատ լավ, ես սիրում եմ կոնկրետ, պարոն։ Ես էլ կոնկրետ ասում եմ, կուսակիցների մի քանի եթերներ շատ էին դրա համար ուզեցի ճշտել, այսինքն դա ուզում եք ասել, որ սկզբունքային դիրքորոշում է անհանդուրժողականություն ընտրակաշառքի դեմ ձեր կուսակցության կողմից։ Թե չէ, գիտեք ինչ, կառավարող ուժը ասում է, տեսեք, մեր դիմախոսներն ովքեր են նախկին
կեղծարար համակարգը վերակենդանացնելու փորձ է արվում, արդեն ընդդիմության դիրքերից նկատի ունեն, եթե դուք օրինակ դատապարտող դիրքերից հանդես չգաք, նույն Փաշինյան ուժը կարող է ասել, որ տեսեք ովքեր են մեր այսպես ընդդիմախոսները, ուզում են նախկին ընտրակեղծարար ռեժիմը վերադարձնել, իմ հարցը սրանով էր հասկանալի է։ Հասկանալի է, այսինքն այս իրավիճակը ձեր դեմ չի գործում, կարծում եք այս բայդրությամբ։ Վստահ եմ, որ ոչ։ Շատ լավ։ Դուք ինչպես եք վերաբերվում ընդհանրապես այս իրավական պատմություններին։ Սրանք արդյոք կարող են նաև իրավական առումով բերել հասնել մի իրավիճակի, որ ձեր դաշինքի գրանցումը տեղի չունենա, գիտենք ԿՀ հանձնվել են թղթերը, բայց դեռ ուսումնասիրվում են դրանք, դեռևս պետք է ճշգրտումներ արվեն, ինչի կարող է հասնել այս իրավական պատմությունները, ինչ եք դուք մտածում։ Անկեղծ ասած, մենք փաստաթղթերը մուտք անելուց առաջ եւս մեկ անգամ ուսումնասիրել ենք ողջ դաշտը եւ գտնում ենք չունենք որևէ իրավական խոչընդոտ, որը կարող է գրանցման, մերժման հիմք հանդիսանալ, հետեւաբար վստահ ենք, որ ԿՀ-ն պարտավոր է գրանցել։ Շատ լավ։ Տեսեք, կուսակցության ղեկավարը ուժեղ Հայաստանի Սամվել Կարապետյանը, նա Ռուսաստանի քաղաքացի է, հարցը բազմիցս շոշափվել է, բայց չգիտեմ դուք պատասխանել եք թե չէ, սա հնարավորություն է ձեզ համար։ Ասում են, որ նա չի կարող անկախ քաղաքականություն վարել, հաշվի առնելով, որ իր բիզնեսների զգալի մասը Ռուսաստանի Դաշնությունում է, կախվածություն ունի այդ երկրից, մտահոգություններ են հնչում, որ Հայաստանը կարող է այսպես ռուսական ազդեցության գոտի վերածվել։ Դուք այս հարցին ինչպես եք վերաբերում, արդյոք չունեք նման մտավախություն։ Ես կարծում եմ, որ ցանկացած հարցի ու մտահոգության դեպքում պետք է առաջնահերթ հասկանալ ինչպես նվազեցնել ռիսկերը, որպեսզի այլ անձինք եւս չունենան այդ մտահոգությունը առնվազն այն բարձր մակարդակում, ինչպիսի ուղղորդվածությամբ ես զգացի ձեր հարցադրման դեպքում։ Տեսեք, այն որ քաղաքական գործիչը ունի որոշակի բիզնես գործունեություն այլ երկրում, բնականաբար դա առերևույթ կարող է մտահոգություն առաջացնել, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր հանրային օրակարգում շատ թեմաներ են անհավատալի, անպատկերացնելի աստիճանի չափազանցված, ես վստահ եմ, որ այս հարցը եւս շատերի մոտ չափազանցված է ներկայացվում եւ նաեւ բնականաբար չափազանցված է ընկալվում։ Գիտեք, այսպես քննադատության հիմքը որն է, որ Մոսկվան հաշվի առնելով, որ պարոն Կարապետյանը այնտեղ ունի կապիտալ, ընդ որում շատ խոշոր կապիտալ, կարող է ինչ-որ փորձել Հայաստանի արտաքին քաղաքականությունը ուղղորդել իր ուղղությամբ, հա, եւ հասկացնել, որ եթե դուք այդպես չանեք, ձեր բիզնեսները կկորցնեք։ Այ մեխանիկան մոտավորապես այդ մտահոգությունը այսպես է հնչում։ Արդյոք դուք չեք կիսում այդ մտահոգությունը։ Դուք տեղեկություն տիրապետում եք, պարոն Կարապետյանը բացի Ռուսաստանից այլ որևէ պետությունում կապիտալ ունի, թե ոչ։ Ըստ պարոն Նարեկ Կարապետյանի 4.1 միլիարդ դոլարի կարողություն ունի, Կիպրոսում էլ ունի, բայց ինչքան գիտեմ գերազանց մասը Ռուսաստանի Դաշնությունում։ Ես օրինակ չգիտեմ գերազանցող մասը որ պետությունում է, բայց գիտեմ, որ բազմաշերտ է պարոն Կարապետյանի բիզնես գործունեությունը, հետեւաբար եթե մենք առաջնորդվենք այն կանխավարկածով, որ եթե Ռուսաստանում ունի գույք, ուրեմն Ռուսաստանի մասով կարող է ճնշվածություն ունենալ, ապա այդ նույնը պետք է տարածենք այլ երկրներում, որտեղ ունի գույք, նաև այլ երկրների մասով։ Իմ կարծիքը Կիպրոսը դժվար պարոն Կարապետյանի ճնշի, որ նա Հայաստանի մի տեսակ այն չի էլի չենք լսել նախկինում դեպքեր, երբ որ Կիպրոսը որևէ երկրի ղեկավարի փորձի ճնշել, բայց Ռուսաստանի Դաշնությունից լսել ենք պարոն Հարությունյան, բազմաթիվ դեպքեր կան։ Ուկրաինան հիշում եք 13-14 թվականին ԵՄ-ի հետ ուզում էր ասոցիացման համաձայնագիր ստորագրել եւ ըստ էության ռուսական ճնշմամբ նրանք դա չարեցին։ Հիմա նմանատիպ իրավիճակներից ինչքանով ապահովագրված կլինի, եթե պարոն Կարապետյանը վարչապետ դառնա։ Իմ կարծիքով պարոն Կարապետյանի վարչապետ դառնալու դեպքում հնարավոր ռիսկերը պետք է նվազեցնել եւ կապված որոշակի բիզնես միջավայրի տեղափոխման հետ եւ նաեւ այլ կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում դրա ծավալի մեծացման մասով, բայց կրկին անգամ Ռուսաստանից տեղափոխել ձեր կարծիքն է, որ վարչապետ դառնալու դեպքում նրա կապիտալի մի մասը պետք է Ռուսաստանից Հայաստան տեղափոխվի։ Ի նկատի ունեմ որոշ մաս տարբեր տեղերից, բնականաբար, քանի որ պարոն Կարապետյանը վարչապետ դառնալու դեպքում շատ փոխկապակցված է լինելու արդեն Հայաստանի Հանրապետության ու Հայաստանի Հանրապետության տարածքի հետ
ենթադրում եմ դա ինքնին կբերի նաև բիզնեսի որոշակի մասի տեղափոխման։ Նաև մեկ բան էլ նորից հստակ ուզում եմ արձանագրենք միասին, մեր Հայաստանի Հանրապետության հանրային օրակարգում բոլոր հարցերը գերչափազանցված են ներկայացվում եւ ընկալվում։ Չգիտեմ, միգուցե հաղորդակցության տարբեր միջոցների միջոցով նաև որոշակի մանիպուլյացիա կա, դրանով է պայմանավորված։ Դե գիտեք, քաղաքական պայքար է, հաճախ լուն ուխտ է դարձվում եւ ձեր դեմ, եւ ձեր կողմից, եւ նոր է քաղաքականությունում, պարոն Հարությունյան, դեռևս նման այդպես դրսևորումների կհանդիպեք, բայց բարդ է լինելու ձեր կարծիքով փաստաբանի դերից օրենքներ, իրավունք, դատարան, դատախազություն, քննչական մարմիններ անցում է նոր աշխարհ, այդ դուք ո՞նց եք պատրաստվել։ Կարծում եմ շատ բարդ պետք է որ չլինի, որովհետև նույն օրենսդիրում, նույն գործադիրում եւ դատական իշխանությունում կան գործունեության հստակ ոլորտներ, որոնք կրկին կապված են իրավունքի, օրենքի եւ իրավակիրար պրակտիկայի հետ։ Հաշվի առնելով, որ սա մեր առաջին հարցազրույցն է ձեր այս նոր կարգավիճակով, ես շատ քաղաքական հարցեր չեմ ուզում այդպես ծառաբեռնեմ, թե ահագին խոսեցինք։ Ենթադրում եմ ձեր գործունեության եւ ուշադրության կենտրոնը դատաիրավական համակարգը կլինի, եթե գաք իշխանության, ինչ եք պատրաստվում փոխել, ինչ առաջարկ ունեք, ինչպիսի դատաիրավական համակարգ եք պատկերացնում։ Այն մի 3 քայլ, որը առաջնահերթ դուք կմտածեք որպես կառավարող ուժ անել։ Ամենաառաջինը նախ դատական համակարգ ասելով, ես չեմ ուզում մենք պատկերացնենք զուտ դատավորներին։ Դատական համակարգ ասելով ես պատկերացնում եմ այն գրասենյակի աշխատակցից սկսած մինչև, չգիտեմ, կարգադրիչ հանդիսացող անձը։ Իմ համար շատ ցավոտ, շատ մտահոգիչ է այն, որ առ այսօր դատարանի աշխատակազմերում աշխատող անձինք, դատավորի օգնականներ, գործավարներ, գրասենյակի աշխատակիցներ, կարգադրիչներ ստանում են շատ ցածր աշխատավարձ։ Օրինակ, ընդհանուր մինչև 100,000, 140,000, 200,000, այն դեպքում, երբ որ պետական ապարատի շատ այլ կառույցներում, որտեղ միանշանակ ձեզ վստահեցնում եմ, ծանրաբեռնվածությունը նույնիսկ չի կարելի համեմատել դատարանի աշխատակազմի աշխատակիցների ծանրաբեռնվածությանը, ստանում են մի քանի անգամ ավելի։ Դատական համակարգում եւ դատավորների եւ առաջնահերթ կերպով այս դեպքում դատանի աշխատակազմի աշխատակիցների աշխատավարձները պետք է բարձրացնել, որպեսզի Փաշինյանը կարծեմ դատավորներն բարձրացրին։ Բավարար է ձեր կարծիքով։ Իմ կարծիքով ոչ, իմ համար կոնկրետ աշխատավարձը դատավորի կհամարվի բավարար այն դեպքում, երբ որ բոլոր իրավաբանները երազ են դառնալ դատավոր, այսինքն աշխատավարձը պետք է լինի այնքան գրավիչ, որ մենք էլ փաստաբաններով որոշենք դատավոր դառնալ։ Մինչդեռ այսօր երազում են փաստաբան դառնալ։ Այո, շատ մարդիկ իրենց մտքում երազում են փաստաբան դառնալ, ուղղակի այդ վերջի քայլը հրաժարական տալու չեն անում։ Հասկացա, այս փաստաբանական համայնքում փոփոխությունների կարիք կա, ինչ։ Միանշանակ, անկեղծ ասեմ ձեզ, հարկային օրենսդրության փոփոխությունները մեր փաստաբանությանը շատ մեծ վնաս են պատճառել ու այն, որ մեր փաստաբանության մեծ մասը դժգոհ է օրվա իշխանություններից, առավելապես նաև պայմանավորված է հենց այդ հանգամանքով, որ մենք նախկինում աշխատում էինք 5% հարկային ռեժիմում, շրջանառության հարկի մասն է խոսքը, այսօր 18% շահութարկ ենք վճարում, 20% ավելացված արժեքի հարկ ենք վճարում, էլ չասած, որ երբ որ գումարի կանխիկացման խնդիր ենք ունենում, մի հատ էլ շահաբաժնի բաշխում ենք անում, որ կարողանանք կանխիկացնենք։ Այսինքն կոպիտ հաշվարկով մենք 10%-ից հայտնվել ենք 43%-ի շրջանակում։ Հարկերը այդքան բարձրացել են։ Իսկ դատավորների անկախության առումով անելիք կա այսօր, թե ինստիտուցիոնալ անկախության երաշխիքները այսօր բավարար են։ Ես մեկ անգամ առիթ ունեցել եմ ասելու, իմ հանդիպած լավագույն մոդելը դատական իշխանության անկախությունը երաշխավորող, դա այն է, երբ դատական իշխանության բյուջեն կազմում է երկրի պետության բյուջեի որոշակի տոկոսը։ Այսինքն ոչ թե ամեն տարի սահմանվում է իշխանության բյուջեն, այլ պետության բյուջեի աճին զուգահեռ բյուջեն ավելանում է։ Դա այն իրավիճակն է, երբ դատական իշխանությունը որևէ կախում, որևէ այլ իշխանությունից, կլինի օրենսդիր թե գործադիր, չի ունենում։ Բացի այդ, ես շատ լուրջ մտահոգություններ ու վերապահումներ ունեմ
դատական իշխանության անկախությունը երաշխավորող բարձրագույն դատական խորհրդի կազմավորման մոդելից եւ բարձրագույն դատական խորհրդի անդամների թվից։ Կարծում եմ, մեր հաջողության դեպքում ես ամեն ջանք ներդնելու եմ, որպեսզի ունենանք հնարավոր անկախ կառույց, որը իրապես կկարողանա երաշխավորել դատական իշխանության անկախությունը։ Պարոն Հարությունյան, շնորհակալություն Factor TV-ի Ես եմ շնորհակալ։ Վստահ եմ հնարավորություններ դեռ կունենանք ձեզ հետ զրուցելու։ Հաճույքով երբ հրավիրեք կմոտենամ։ Անպայման, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ում հյուրընկալել ենք Հարություն Հարությունյանին։